Երկարը ուրիշների եղունգները որ տեսնում եմ տենց կարճ կոկիկ այնքան է դուրս գալիս դե առհասարակ սա համարվում է թանկ մատնահարդարում այսինքն թանկ կանայք են սենց մատնա սա օրինակ կալխոզ է համարվում հա սա կալխոզ է սա չտեսություն է իրականում տենց է սա նորաձև չի սա գեղեցիկ չի սա ճիշտ չի այս ճիշտ է այս տարի երկար եղունգների իբր նորաձև են բայց միևնույն ժամանակ նույն այս մոդելներ Business lady-ներ ու հա բոլորին է կոկիկ ֆրանսիական բանա կոչվում մատնահարդարումա կոչվում բայց նա ինչ խնդիր ունեմ ես հիմա մի քիչ եղունգներս որ կարճացնեմ ես անգամ ստեղնաշարը սխալ եմ հավաքում որովհետև ես եղունգներից հեռավորությանն եմ սովոր որ տարի ինչա կամ խոսքի կարող է բաժակը ասենց մի քիչ ուշ վերցնեմ որովհետև եղունգներից եմ սովոր ինտերվալը իսկ ես քանի որ դիասպորտի եմ գնում Կստացի։ Մենք այն օրը քո հոլովակներն էինք նայում։ Մենք հիմա եթերում ենք։ Հա։ Լուրջ։ Հա։ Մենք այն օրը ես չգիտեի, ինձ Աննան ասաց։ Ասաց, այսքան աղջիկներով խոսում ենք, իբր ձի վարելու գնանք Երևան, Երևանը ձին վարում են առասարակ, ճիշտ է, ասել ձի։ Զբաղվում են դիասպորտով, մեկ էլ աշխատում են ձիու հետ։ Երբ որ ասում են ձի ես քշում, կամ ես էլ եմ քշում, երբ որ հետո հասկանում ես, որ ինքը ոչ մի բանից տեղյակ չի, իսկ այդ բավականին բարդ տեխնիկա է, երկու անգամ ուղակի նստել է, որ տենց ֆոտոներ ունենա, ոնց որ ասենք ես ունեմ։ Ես այդ նախ քշել եմ, տեսակ մի շատ մեքենա է, մի շատ բան է։ Չէ, կենթանուն չի կարելի։ Չի կարելի, հա, ես ասացի որ հասկացա։ Ինքը ամբողջը վերաբերմունք է, հոգեվիճակա, սերա այդ կենթանու հանդեպ, որովհետև չքնախ կենթանիներ են, հետո էլ մի քիչ էլ պիտի արյան մեջ լինի։ Ես մարդիկը գիտեմ ովքեր որ գնացել են մի որոշ ժամանակ, թե նաչալնի ռիս եւ այլն սկսել են անել, հետո ընկել են մկանային վախ եւ այլն ու այլևս չեն գնացել։ Արյանդ մեջ պիտի լինի։ Այդ է, այն օրը մտածում էինք աղջիկները, ես առհասարակ այդպիսի բաների, գիտես ոնց, ես մի քիչ շատ անհետաքրքիր մարդ եմ տեսակով, անսահման անհետաքրքիր եմ, դիասպորտ, չգիտեմ, ինչ-որ մեկերը սիրում են այդ կատանյաները, այդ բան սառցադաշտը, պապշ, իմը չի, կանք ես պետք էլ չի, իմը չի, ընդհանրապես, մի խոսքով Աննան ասեց, որ Ասեց, ռիփին, ասում եմ, ինչ ռիփին, ասում եմ, ռիփին, ընտիր տիրապետում այդ ամեն ինչը, որ լավ, ռիփին ընտիր երկում է, օքեյ, բայց ես չէի ասի, որ ընտիր, նույնիսկ հիմա չէի ասի ընտիր, որտև ինքը շատ բարդ է, դու ամբողջ կյանքում սովորում ես, բայց մտանք, հեսա կբացատրես այդ, ուզում եմ իմ ապրումները, մտանք քո ինստագրամյան էր, շորիկներով, մի աննկարագրելի լեդի ու ասենք ձի, ու ասենք ես ձի ու կողքով, որ ասենք կվախենա, բան մարդ այսպես սիրում, ինչ մեջքը ճիշտ, հագուստը գեղեցիկ, ինքը լեդի, ինքը գեղեցիկ ներկայանալի, ու անում է հրաշալի բաներ, ուղղակի շատ էֆեկտնի էր, շատ, ես չէի պատկերացնում, որ դու առհասարակ էֆեկտնի ես հարցը, դա չի, բայց Այդ աստիճան, այդ ամեն ինչը չէի պատկերացնում, շատ սիրուն եմ լրիվ քոնն է։ Այն որ ոչ մի, որ ասեին, դիպին օրինակ ըստ քեզ ինչ նախասիրություն ունի, ունի կասեն սպորտ։ Ինչ որ չի գիտեմ, օրինակ չէ, բոքս եւ այլն եւ այլն, բայց մտքովս անգամ չեր անցնի, որ կարող է դու ձերի հետ կապված ինչ որ սեր ունենաս ու ձեր։ Հա, իրականում մեր մոտ ընտանեկան է, մեր այ հենց այդ մեր արյան մեջ կա։ Տենց Ինչ ասել է ընտանեկան, ով ինչ ոնց։ Բավականին տենց եկած նախնիներից, հայրս, բան հորաքրոջս աղջիկը շատ խորացած զբաղվում է դիասպորտով, մեկով 65 բարձրություն է թռնում, այդպես։ Նայ, տես հիմա ինչ եմ ուզում հասկանամ։ Ինչ է նշանակում դիասպորտ, ուզում եմ այդ հասկանամ։ Ես դիասպորտը ունի 3 իր մեջ 3 հատ ունենք դպրոցներ դա Հայաստանում։ Չեմ։
Մենք ունենք հրաշալի վարպետներ, ամբողջ ասենգեով բավականին լուրջ հաջողությունների հասած, իմ տրեներներն են, բայց ես կարող եմ ասել, որ այդ մարդիկ ճիշտ գնահատված չեն, հրաշալի ձիեր են, ինչքանով որ դա հնարավոր է, ստեղից ընտեղից պեղելով եւ այլն, ձիուն պահում են, խնամում են, չնայած ձիերի տերերը շատ ավելի քիչ են անհանգստանում այդ մասին, քան հենց իրենք վարպետները, ովքեր որ այդ ձիերով զբաղվում են, գիտեն էլի ինչ արժի այդ գին, ինչ հերայս ներկայացնում այդ ձին, ցավոք սրտի, հա, չէ, նրանք էլ գիտեն, բայց չէ, ֆինանսական առումով չէ, երևույթի առումով ավելի շատ են գնահատում դրա համար, որովհետեւ գիտեմ ինչ գանձ, բայց եթե կարծում պատասխան հանդիպություն ես վերցնում, պիտի լավ վերաբերվես։ Հա, միանշանակ։ Հիմա շատ բարձր կհնչի, դա է պատճառը երևի, որ ես ֆեդերացիա չեմ գնում։ Ինչ ֆեդերացիա։ Ցանսպորտ ֆեդերացիա։ Չեմ գնում։ Չեմ գնում, ինչ ասել, չեմ, որ հանկարծ շատ տուպոյի թվամ, շատ չնեղվես։ Չեմ, ուզում հասկանամ, գնաս ինչ կփոխվի եւ չգնալուց ինչ է փոխվում։ Ես տեսել եմ ոչ այդքան իմ համար ճիշտ վերաբերմունք առհասարակ դիերի։ Հա, օքեյ, հասկացա։ Երևի պետք չէ այս մասին խոսել, բայց խոսեցի։ Չէ, չէ, նորմալ է, մեր մոտ խնդիր չկա, ընդհանրապես ինչ որ բանի մասին չխոսելու եւ խոսելու, օքեյ է։ Իսկ կգա մի հատ օր, որ դու կունենաս քոնը։ Ես շատ կուզենամ, բայց դա շատ թանկ հաճույք է, եթե ես եմ ասում, բայց կա այդ հերվում։ Այդ տեսակ պատասխանատվություն վերցնեմ, դեռ չգիտեմ, շատ մշուշոտ է, բայց եթե վերցնեմ այդ տեսակ պատասխանատվություն, նույնիսկ երկու ձի, գոնե շաբաթը երկու անգամ դու պիտի իրանց հետ լինես։ Okay. Իրանք իհարկե շատ լավ գիտեն, ով է իրանց մարզում, ով է իրանց լիդերը, մի խոսքով։ Մի խոսքով դու ձերի ճանաչում ես։ Շատ հետաքրքիր։ Հա, զգում եմ։ Ոչ մարդ սիրում եմ շատ։ Հետաքրքիր կյանքով ես ապրում, բա չեմ ենք։ Ես վաղուց չեմ գնացել, իդեպ շատ վաղուց չեմ հասցնում, հոգնում եմ, չեմ հասցնում գնամ։ Հոգոգրաֆիկը, որովհետև ես արդեն հասկանում եմ, որ անսահման բարդ է։ Չքնել անընդհատ։ Քանի տարի է ռիպես ռեժիմով աշխատում ես, ապրում ես։ Երևի մի 7, եթե չեմ սխալվում, իմ համար ժամանակը, ես դա չեմ հաշվում ժամանակը։ Կանգնել են քո համար ժամանակը 18 տարեկան։ Գիտես, հետո կա մինիմում դեմքը։ Մաշ, իրականում ինձ շատ են ասում, նու իհարկե բամբասանքներ կան, որ ես այնտեղ 46 տարեկան եմ, թե 45։ Դու ասում կարամ այդ տարիքի հետ կապված մի բամբասանք կարա լինի, որ դու 18 տարեկան ես, ասենք բարձրացել չի կարելի քեզ տալ երբեք։ Գիտես, ոնց չարության մի որոշ աստիճաններ, որը որ էլ անցան։ Ես կարծում եմ մենակ 6 երեխա ունենալու մասին չեն բամբասել։ Ահա, 5-ի մասին բամբասել։ 5-ի մասին հնարավոր է։ 6-ին չեն գասել։ Ոնց է լինի 1-ի մասին բամբասած կլինեն։ Զուտ մի քիչ ռեալ չէ, էլի քո դեմքին։ Ես ժամանակը, ես հետաքրքիր գիտություններ եմ ուսումնասիրում, ու ընտանեկան։ Ժամանակը ես էլի։ Իրականում ինքը իլյուզիոր է։ Դա։ Այդ մասին հենց շատ վաղուց ասել Այնշտայնը, եւ էլի շատ գիտնականներ, Տեսլան նույնպես, բայց այդ մասին շատ աղմուկ չի բարձրացել, որովհետև դե շատ ավելի հարմար է, երբ որ ժամանակը հաշվում են մարդիկ։ Մասան, մեծ մասան շատ ավելի հարմար է, երբ որ հաշվում են ժամանակը, այդպես։ Ժամանակը իլյուզիոր է, տարբեր գլետկեք ռեագիրով է ծնանում, այսինքն ռեակցիա են տալի ժամանակին տարբեր ձևերով։ Այդ ամբողջը ենթագիտակցության ընկալման ու շատ-շատ ուրիշ բաների։ Այսօր ուսուցողական եթեր եմ համար։ Այսօր։ Ես լիքը ինֆորմացիա գնալու եմ տուն։ Իրականում ես այսքան չպիտի խոսայի, ես այսպես բաների մասին չեմ խոսում։ Գիտես ինչն է դրա սխալու վատ, որ երբ որ դու չես խոսում այն ամենի չի մասին, ինչը որ ունես, իսկ այդ շատ կարևոր է, դու շատ բան ունես։ Մարդիկ մտածում են, որ ես կյանքում դու, եթե այտենց բարակ ձենով ես, ժպիտ ունես, մի քիչ էլ արտահայտիչ շուրթ ես, վсё, ուրեմն դու ես ես։ Ու երբ որ դու չես մարդկանց այն, որ աչքը մցնում այն ինչը, որ այն բագաժը, որը որ դու ունես, մարդիկ հավատում են դրան։ Այդ դրա համար հիմա 4-4 բար ասես մի քիչ իրանց անցանաս, վсё, դու իրանց համար դառնալու ես էտալոն, ասում են, ինչ ես խոսում, արդյոք կարևոր է ինչ են մտածում մարդիկ։
Կարևոր երբեք կարևոր չի, բայց դες օրինակ դու լսում ես, չէ՞, որ ասել են 40 տարեկան ես օրինակ։ Եվ այդ պահին այսպես թե այնպես լավ թե վատ ինչ-որ բան ես զգում, թեկուզ լավ, թեկուզ ծիծաղ, թեկուզ ինչ-որ բան։ Այսինքն sense թե ես դու ուզես, չուզես, ես կյանքում այդ կարծիքները մի օր գալու են հասնեն քո ականջին։ Հասնում են ականջին, հա, հասնում։ Ու հատկապես երբ որ դու հիմար ես, sense թե ես քո համար մի քիչ վիրավորականա լինելու, եթե քեզ ասեն հիմար։ Ох, Маш, ха-а. Հավատա, այնքան տարբեր բաներ կան, ես վերջերս ես նույնիսկ լսեցի, որ ես ինչ-որ մարդկանց հետ եմ շփվել, որոնց ես փաստորեն ես շփվել եմ, բայց ես դեպիակ չեմ։ Շատ-շատ բամբասանք կա։ Ոմանք չարությունից, ոմանք ինչ-որ վրեժ լուծելու, չգիտեմ ինչի, վերջերս ես նույնիսկ հանդիպեցի ընդհանուր հանդիպում էր, որ ես մի երկչուհու հանդիպեցի, որին միշտ հերվից լավ եմ վերաբերվել, ու ասում եմ, վայ, լավն է, բայց պաստորեն ինքը ինձ չէ, ու չգիտեմ ինչի, շատ-շատ ակնհայտ էր, բոլորը դա նկատեցին։ Հա, այնց կոնկրետ հակակրանք հա ունեցել ու ցույց տվել։ Հա, շատ տարօրինակ ձևով ցույց տվել, բայց ինչ եմ ուզում ասեմ, այդ ամեն ինչը միշտ կա ու մեզ միշտ շրջապատելու է, ինձ, քեզ, էլի մարդկանց, ովքեր որ կյանքով լիքն են, սիրված են եւ այլն եւ այլն։ Այդ ամբողջը լինելով, բայց իրան կարող ես նշանակություն տաս, կարող ես եւ չտաս։ Հա, մենք էլ տեսնում ենք։ Բայց նշանակություն, հետո այնքան տարիներ է ես ամեն ինչի մեջ եմ, որ դու ինձ հաստատ հասկանաս։ Չէ, դու հաստատ ավելի շատ ես ես ձեռք բերում։ Գիտես ինչն է հարցը, դες օրինակ եւ եթե ինձ ասեն եւ երբոր ես անգամ Instagram-յան իմ հոլովակտենում շատ եմ տանում այն կողմ խոսակցությունը, որ ես օրինակ գեշ եմ, որ ես սենց այդ ամառոնը միշտ եմ ունեցել, միշտ կա, ես դրա խնդիրը չունեմ, ավելովա ես մի ոտ առաջ եմ ասում, որ գեշ եմ, որ այդ կոմենտ գրողները ինձ ոչ թե չէ, ես ծիծաղում եմ այդ ամենը, իմամը ծիծաղելի է դա։ Դու տենց սովորություն ունես, իսկապես դու անընդհատ կատակներ ես անում առհասարակ քո մասին։ Հա, ես ինքս ինձ վրա տժում եմ, այդ ամենակարևոր բանն է, որ դու քո վրա կարենաս տժաս։ Բայց ես մտածում եմ, որ դու իրավունք չունես քո մասին առհասարակ որևէ ինչ որ, չգիտեմ, դաժե ծիծաղելու կատակ անես, որովհետև ես գիտեմ դու կյանքով շատ լիքն ես, դու իսկական ես, որը շատ թանկ բանը։ Ոնց որ իման ասած, դու իսկական մարդ ես, դու բոլորին չես մոտ ընդունում, ինձ համար էլ է շատ թանկ, իմ համար էլ է շատ, այդ ճիշտ ես ասում, այդ թանկ բանը, որակով ես, իսկ այդ մնայուն արժեքը։ Ինձ հաճելի է հիմա այդ տեքստերը, որ ասում է, շատ շնորհակալ եմ, այսօրվա համար այսքան է, ես հիմա ստացա այդ հաղորդումից։ Չէ, տես, ես շատ նախ շնորհակալ եմ կարծիքիդ համար, իմ համար կարևոր է քո կարծիքը, որովհետև այդ բաները կատակներ արա, քո մասին երբեք պատմ մի ասա։ Դա եթե ես մի օր Աստված չանի, ինձ թույլ տամ այդ արտահայտությունները, որոնք որ դու արեցիր, ես ինքս իմ մասին անեմ, ես կլինեմ ըստեյության աշխարհի ամենա բան, ձև տված դեմքը։ Շատ հրաշալի է, եղի։ Բայց ես ինչ էի ուզում ասել, ես հումոր եմ սիրում անել իմ վրա, ես չեմ ասում ես գեշ եմ, բայց այն որ տժաս դու ինքդ քո վրա, այդ թույն բանը, բայց միակ բանը, որից որ ու երբեք չեմ նեղում, երբ որ ինձ օրինակ չգիտեմ ասեն այնտեղ, այն ժամանակ մանավանդ որ ասում էի անընդհատ տունը մնացած եմ, տունը մնացած եմ բանման, մարդիկ դես հումոր էի անում, բիճում ես մի օր առաջ հոլովակ եմ գցել, որտեղ ասում եմ տունը մնացած եմ, հաջորդ օրը ստանում եմ ամուսնության առաջարկս, հոլովակն եմ գցում, որ ես արդեն նշանված եմ, որտեղ այդ մարդը արդեն մի տարի է իմ կյանքում, կա էլ չասեմ որ նես չի, որ այդ մարդը միակ մարդն է ով իմ կյանքում եղել է, էլի պարզա որ 30 տարեկան աղջիկ եմ, sense տենես գոնե մի քանի հոգու ձեռքիս տակով անցկացրած կլինեի, արդյոք դա չի։ Այդ որ մտնում էին, հա տունը մնացած, դու տենց էլ մտածում էին, որ ես կարող եմ նեղեմ, ախր ես եմ ասել, չէ՞, որ ես տունը մնացած եմ, դու իմ համար նորություն չես ասում։ Բայց եթե օրինակ ինչ որ մեկը ինձ ասի, որ ես այդտեղ խնդիրներ ունեմ ինտելեկտի, այ այդ ինձ կնեղացնի, այդ միակ բանն է, որ ինձ կնեղացնի, կգնամ կսկսեմ գիրք ուտել, որ հանկարծ էլ այդ կարծիքը չստեղծվի, երևի այդ կոմպլեքս ունեմ։ Ես ավելին ասեմ, շատ իզուրել կնեղվես, որովհետև գրքի խնդիրը չի, ինտելեկտը այդքան մեծ կապ չունի, ոչ թե ինֆորմացված լինելը, ինֆորմացված լինելն է կարևոր, մուդրեստի իմաստուն լինելու, իմաստուն լինելու հետ կապ չունի, շատ մեծ կապ չունի, իհարկե, այդ ամեն ինչը իր հերթին։ Իմաստուն լինելու հետ կապ չունի, խելացի լինելու հետ կապ ունի։ Այո,
Tivingi mava. Gitem, buremi gitem. Ti corafo abo mava znitovela. Aha, gitem. Mava. Mava mer derasani varpetutyan usutsichner. Shot sxal er et amen inch, vortev inkel jahel tgha el manavat et zamanak. Voch inke inz tvuma mer nerver. Mekel hamarya tarikhai nuyn tariki eink. Tes menk enkerner enk, menk prosto mafia eink khagum et dase. Tes ima yerui eli bad baner kkhosum, bat Ինձ չի որ թատերականում այնպես շատ մեծ է էլի այդ բանը։ Ես նախանցած եթերին Լևոնն էր իմ հյուրը, Խուճուճ Լևոնը։ Ու խոսում ենք հենց դրանից, որ իրենց շատ ասում են, որ եկաք մեր հացը կերաք եւ այլն եւ այլն, ովքեր որ դերասանական կրթություն չունեն, թատերականը չեն ավարտել։ Ես հենց այդ ասեցի, ես կյանքում չէի սովորի թատերական ինստիտուտում ու կյանքում չէի սովորի կոնսերվատորիայում, որովհետեւ Այս ամեն ինչը երգ կլինի, թե դերասանություն, դա պետք է տաղանդով լինի։ Տաղանդը զարգացնելու լիքը տեղեր ու կա, գնա զարգացրու, բայց պարտադիր չի փեշով փող լցնես, ինչա թե անունը դնես թատերական ինստիտուտի ուսանողը, ու հետո գնաս մեր շատ սիրելի Դիանա Գրիգորյանից։ Բարձր մակարդակ։ Բա Ես հենց լրի համամիտ եմ քո հետ, որ կրթությունը այդ կոնկրետ հաստատությունում կապ չունի քո տաղանդի հետ։ Ես հենց այդ եմ, ես շատ քիչ եմ ունեցել փորձ խաղալու, որտեղ միշտ խոսափել եմ, մտածել եմ, որ դա իմը չի, ես խաղալու համար չեմ, բայց ինչքան ունեցել եմ այդ փորձը, այնքան ինձ հորաքույրդ, Ինձ չես պատկերացնի ոնց է մոտիվացրել, չես պատկերացնի։ Հա ինքը կարողանում է։ Ինքը իմ խաղից հետո իր տեղից վերակացել, քայլելով եկել է կենտրոն, ինձ ծափահարել, ասել է ես հիացած եմ քեզ, դու պատկերացնում ես ես ինչ եմ եղել այդ պահին։ Լուրջ։ Ասում տիկին Արսինե լուրջ։ Ոխ ինչն է, ինքը ուղղակի բոլորին կոմպլիմենտներ չի անում։ Ինքը շատ շատ տոչչնի ինձ բացատրում էր, թե ես ինչումն եմ լավը ու ես հավատացեց, ոնց քեզ նոր հավատացի է։ Ես բաներ կան, որոնք են, որ ականջի կողքով թողնում ես, որ անցնի, որովհետև օքեյ, ասաց ինֆորմացիա թող անցնի, բայց ես հավատացի իրան։ Իրականում մի վարպետը երևի իսկապես լուրջ լավ ընտրված վարպետ է, հերիքա, որ դու շատ բան այն ինչ որ դու ուզում ես իրականացնես ու հա զարգացնես, ոչ թե ասենք, որովհետև լինում են նաև բնություն ունեցող մարդիկ եւ ձայնային եւ առասարակ դերասանական եւ ուրիշ տաղանդներ ունեցող, որոնք որ աստիճանաբար խոսքս գնում է այս պահին ձայնային տվյալների մեջ, ձայնալարը մաշվելու բնավորություն ունի։ Ու չմաշելու, ճիշտ օգտագործելու, ճիշտ տեղերով երգելու, այս բավականին լուրջ, բարդ աշխատանքով դու ամբողջ կյանքում
պիտի հետևես դրան, աշխատես, ես օրինակ լուրջ խնդիրներ եմ ունեցել, չնայած փոքր ժամանակվանից երկել եմ բավականին լուրջ, տեղ Տիգրան Հեքիքյանի մոտ եւ այլն, ու շատ վարպետներ անցել եմ, չնայած բացի Տիգրան Հեքիքյանից մնացածը միայն վնասել են ինձ, անգրագիտության պատճառով վնասել են, ու ես վերջապես հասա որովհետև ես լուրջ խնդիրներ ունեի, դու խեղդվում ես եւ այլն, մի խոսքով Տենն արել էր վնասված։ Ոչ թե վնասված էր, ես այնքան էի սխմել, այնքան սխալ տեղերով էի երգել, հետո ես բնածին գլխային ձայն ունեմ, ֆալցետով հրաշալի, ինչ ասես, ես կատեգորիա ֆալցետ չունեմ։ Իսկ ես գիտեմ, որ կարամ զարգացնեմ ունենամ։ Իսկ ես շատ լավ ֆալցետ ունեմ ու ես չունեի այս տեղի վոկալ, որը որ ինձ շատ բարդ եղավ։ Հիմա ես բավականին մեծ դիապազոն ունեմ, ինձ արմանս ինձ։ Ինչ չգիտեմ հիմա ինչ անեմ այդ դիապազոնը։ Բավականին մեծ է, չգիտեմ որտեղ դնեմ։ Նոր սկսել եմ ինչ-որ բաներ հայտնաբերել, տեղավորվել, իմ համար հետաքրքիր է այդ սաղ։ Անընդհատ հայտնաբերում եմ ու ի դեպ Վաչեի հետ էլ լավ հետաքրքիր բաներ ենք պատրաստում։ Հետաքրքիր է, որ դու Վաչեիր ասում, ես գիտեմ էլ Վաչեի մասին ախոսքը խոսքը։ Չէ, հետո եմ հասկացա, որ հայտնի Վաչեի մասին, որի հետ էս վերջերս մենք Անջիկյար երգը թողեցինք, ու քեզ էլ նաև առաջարկեցինք մի հետաքրքիր պրոյեկտ, որը մենք շատ կխզարենք իրար հետ վստահաբար։ Իրականում մաշին լավ բան ենք առաջարկել, ինքը համաձայնվեց, մենք դրա համար շատ ուրախացանք։ Համաձայնեցը ո՞րն է, ասենք ես ուրախացա։ Ոչ, մեկ այս քաղաքում տեղյակ չի մաշը, ո՞նց է երգում, ինչ տեմբր ունի։ Բո։ Երեխեք, ես լսել եմ երկու անգամ, որ ասել ենք գաս, ինչ-որ ասել ենք պիտի պարտադիր ինձ գովես։ Չէ, ջղայնացա, չէ։ Չէ, էլի։ Չէ, իրար հետ կերքենք։ Շատ սիրուն տեմբր ունի։ Իրար հետ կերքենք թույնքի։ Հա, իրար հետ կերքենք, այդ շուտով է լինելու։ Վստահ եմ TikTok-ում լիքը հավես վիդեոներ կարվեն դրա տակ։ Հա, իրականում այնքան բան կա անելու, մենք դժ չենք հասցնում գնանք ստուդիա։ Մենք մի ամիս է իրար ենք։ Ես վաղը առավոտից պիտի ստուդիայում լինեմ, մի երգ կա, դա վերջացնենք, որտեվ սպասում եմ։ Հա, ես բան, այս վերջերս կոստումս բան։ Արագյոզա չերը։ Ապրես, հա, գամարուն քերդ։ Դա սարքել ենք R&B, beat-ը R&B-ը։ Թույն, գիտես ես քո ինչով եմ հիանում, քո անընդհատ նոր բան անում։ Ինձ հետաքրքիր է։ Հա, հետաքրքիր է, որ չես հոգնում։ Հա։ Տեսին դու դերասանության մեջ քո աղարած դրածը ունես, երկարվեստի մեջ աղարած դրածը ունես, ամեն ինչ դուրա գալիս փնտրել, ինձ օրինակ շատ են ասում, դու առաջ, ես առաջինն եմ, որ երգում եմ, ինչի տենց չես անում։ Հա, Գևը օրինակ, ռեժիսոր։ Գևն էլ, որովհետև ես փոխվել եմ։ Հիմա ես ավելի շատ բան կարող եմ, շատ բան եմ հասկանում, շատ բան եմ սովորել, ու ինձ հետաքրքիր է ինչ-որ բաներ փնտրել, հենց այդ պատճառով։ Այդ շատ լավ ունակություն է։ Երանի մարդիկ որ այդ հիմա այնքան են դեգրադացվում։ Այդ այս ժամը լավ, դե իմ всё իմ ժամանակը անցավ։ Ու 15 տարեկանում հետո։ Իմ անցավ վերջապես։ Ես երեխա ունենամ, նստեմ երեխուս պահեմ։ Հա։ Всё, այդա։ Շատ են հաշվում ժամանակը։ Այդ չեմ ոչ մի ձև չեմ ընկալում, երևի երբեք չեմ ընկալել։ Երևի հենց այդ պատճառով է, որ այդ ժամանակը ինձ վրա չի երևում։ Ես իմ ներքին տեսակն էլ այդպես, ես էլ եմ ներսից տենց, ես երբեք ժամանակ չեմ հաշվում, ես տես 30 տարեկան եմ, բայց ես չեմ նայում, որ ես ես, ինչ-որ բաներ, որոնք որ չեն կարելի ես տարիքի մարդուն, մետ ավոկադոներով նասկիս նա, էլ իմ դասընկերուհիները երրորդ երեխային են դպրոց ստանում։ Ու շատ մարդիկ վստահում են, որ կմտածեն լավ դեպք, կլինի գոնե մի քիչ տարիքի համապատասխան, սա ինչ է, բավաց կա։ Ոչ, իհարկե չի լինի։ Ես տանը գիտես ինչ եմ հագնում, ամուսնուս նվիրած պանդան եմ հագնում, սենց կամբինեզոնով, գժի դեմքով, եկա կնիկա 30 տարեկան։ Ինձ գնումա խանութ։ Հնդալուննա որ անդոն համաձայն է, էլի մեզ տեսակին, սխալ բանատունը վազվում։ Այո, բաշտը հանդոն խելացի ուժեղ տղա է։
Ուժեղ, նո խելացի մի քիչ սպորնի, հա, ռասուշի մետ ամուսնա։ Ոչ, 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 անունը անուղելի է։ Լավ թողա ինձ էլ դուր գալիս։ Խոսեցինք նրանից, որ կա հավանականություն, ու ես ենթադրում եմ, ու մենք դրա համար ենք հենց անում, որ հասանելի դառնա այն հարթակներին, որոնք որ հիմա ակտուալ են, TikTok, Instagram, մեր գործը։ Ամենակարևորը YouTube, ու իրականում այն մնացածը կարևոր չի այսօր, արդեն ես իդեպ շատ ուրախ եմ դրա համար, որովհետև հիշում ես մի ժամանակ TV-ներում կար մաֆիաներ, որոնք որ կոնկրետ մարդկանց էին թողնում, կոնկրետ մարդկանց էին… Հիմա պրոստը TV-ները չկան, ուղղակի… Բայց դες ես քո հետ համամիտ չեմ, մնացածը չկանը, հիմա դեռ YouTube-ը այդքան… Չնայած YouTube-ը միշտ է իր դերքում եղել, բայց TikTok-ը հիմա շատ… TikTok-ի մեծ սիրահար չեմ, բայց… Սիրահարի խնդիր է։ Շատ հրաշալի պրոյեկտներ կան, որոնք որ TikTok-ում չկան, բայց հրաշալի գնում են YouTube-ում, այսինքն, լիքը որակով մատերիալ կա, որը որ YouTube-ում գտված է, ու մարդիկ, ովքեր որ TikTok-ում չկան, նույնիսկ կան, ուղղակի մտնում են YouTube, ամեն ինչը վայելելու համար, լսելու համար, ես հիմնականում YouTube-ում եմ, վիդեո ֆռացնելու, ռուսական բոլոր պրոյեկտները հումորային, ես այն որ նստած եմ YouTube-ում կոնկրետ ամբողջ օրը, բայց իհարկե շատ նաև պրոյեկտներ կան, որ հենց TikTok-ը… Ինչ է, ինչ պահովեի ուզում ասել, TikTok-ը շատ հրաշալի գովազդ է, ինչ առումով է գովազդ, այսինքն այդ բուջուր կտորը, որը որ կգցվի օրինակ 15 վայրկյանանոց երգից, այդ այն որ ռեքը թերթալուց, այս ինչ երգա, կստացի մտնեմ YouTube հավաքեմ, որովհետև հիմնական սպառողը TikTok-ի մոլոդյոժն են, փոքրերն են, դաժե երիտասարդ չեն իրենք, պատանի են ավելի շատ, թինեյջերներն են, իսկ թինեյջերները YouTube որպես այդպիսին, YouTube մտնում են մարդիկ, ովքեր բան ունեն ստանալու տեղից, ես օրինակ դու պրոյեկտներ, ես նայում եմ, չգիտեմ, այնտեղ ստենդափ, այնտեղ պրաժարկա նմանատիպ բաներ եմ նայում, իսկ թինեյջերները մաքսիմում պիտի մտնեն բան, BTS լսեն YouTube-ով, ինչ պիտի անեն, իրենք հիմնականում էս են անում, ու TikTok-ը խելացի մարդկանց համար, ովքեր որ ես ու դու ենք, հրաշալի միջոցը նաև ուրիշ թիրախային մաս ներգրավվելու, այսքան այդ վիդյոները և այլն և այլն, բայց դու ես վերջերս ես, չէ, TikTok սկսել բարել։ Ես վերջերս եմ, ու ես ես վերջերս այնքան պասիվ եմ նույնիսկ Instagram-ում, մոտապես երկու ամիսը մեկ եմ ինչ-որ մի բան գցում, ենենք ստիպված, որովհետև ինձ չի հետաքրքրում, ոչ TikTok-ը, ոչ Instagram-ը չի հետաքրքրում, ես երբեմն մտնում եմ, նայում եմ, ու այն որ անընդհատ էս միտքն է, անկախ ինձանից, էլի, ոչ թե քննադատություն, այլ ես ինչ ա կատարվում, չեմ ուզում եմ տեսնել։ Ես TikTok մտնում եմ այն դեպքում, երբ որ ես պիտի վիդեո գցեմ, ու վսյո, ես էլ թերթել, որովհետև մենակ այդ լայվերը, որ հանկարծ ու աստված մի արասցե աչկովդ ընկնում են, մեռնելիք են, այդ որ խոսքի բան, կա հավատաս, ոչ մի անգամ չեմ նայել։ Ոյ, լավ, երջանիկ մարդ ես դու, դու երջանիկ մարդ ես, չեմ կարողանա։ Գիտես ինչ ա կատարվում, պրոստ այդ տրեշը, որը որ դիրում ա, դու եմ որ կներեք բարիս համար, ես շացած պրոստը նայում ես, որտև երկար ժամանակ չես կարում հավատաս, որ դա իրականը, եմ որ աղջիկը թաղային հեղինակություն ա խաղում, հարցեր ա լուծում, ուղիղ եթերում, հայհոյանքներ անում, բայց մենակ աղջիկները չեն, տենց տղաները էլ կան։ Նայ, տղաները մի կողմ, ինչ ուզում են թողանեն, բայց հայ աղջիկը ենքան է արդեն իրա, այդ ժամանակին մենք կարճ վախենում էինք հակնեինք տանից դուրս գալուս, որ հարևանները բան չասեն, հիմա աղջիկները մտնում են, ուղիղ եթերում հայհոյում են, այդ կարգին նորմալ է դա դարձել, օքեյ է, որ աղջիկը կարա ուղիղ եթերում հայհոյի, հասկանում ես ուր ենք հասել։ Բոլոր ժամանակներում առհասարակ ենք պատմության մեջ, ինչ-որ մի հատ պահ է եղել, որ մարդիկ սխմված են եղել, հետո մի անգամից այդ բացվել է, պայթյուն է եղել, ոնց որ 35 թվականներին, 20-30-35, ոնց մի անգամից բացվեց, հետո էլի փակվեց,
ինչ որ բունտ, երևի բունտ է։ Բայց արդեն մի քիչ շատ դեգրադացված բունտ է, որովհետև գնալով ավելի է դեգրադացված։ Հայտարարությունն է, իրոք հայտարարությունն է։ Տուպիզմի գագաթնակետն է, դեգրադացման գագաթնակետն է ու վատը։ Էնա որ մարդկանց համար դա արդեն նորմալ է։ Նորմալ է, հարավ չի։ Ամորթի բաղքի է։ Ասենք դու շոկի մեջ ես հայտնվում այդ նայելուց։ Այստեղ խնդիրը երևի հայհոյանքը ավելի շատ չի, ավելի շատ խնդիրը հենց կոնկրետ մակարդակն է, որը։ Էդ եմ ասում, մակարդակը դու ուր ես հասել, որ դու հերիք չի այդ պահին փոխարեն ինչ որ ավելի կարևոր գործով զբաղվես, ուղիղ եթերում ես, մի բան էլ ուր ես հասել, որ քեզ այդ դատարկ լայվում հայհոյանք կարաս թույլ տաս, ուր ես դու, տես, բայց դրանք միշտ եղել են, հիմա ուղղակի TikTok կա, իրանք TikTok-ում երևում։ Հիմա հանրային ա դա է, ժամանակ օրինակ չգիտեմ, պադիեզներում էր այդ ամեն ինչը։ Կամ էլ տներում։ Կամ տներում, հա, բայց հիմա այդ եմ ասում, եթե կայմա։ Եվ նույնա դա նորմալ է համարվում։ Ապրես։ Այդ տներում նորմալ է համարվում։ Ու մարդիկ, ովքեր որ նոր-նոր սկսում են որպես մարդ ձևավորվել, դա տեսնում են, իրանց համար դա նորմալ է ու իրենք են վաղը այդ նույն բանը կարան իրանց թույլ տան։ Այդ կանացությունը վաղուց արդեն չկա։ Դες ես բացանկա եմ իմ տեսակով։ Լավ է միկրոֆոնին դնում, հեսա ռեժիսորը կանի ծին։ Ես էլ անդադ կուզեմ անում։ Ես էլ մի քիչ առաջ սենց էի։ Ոչինչ, որովհետև մենք ես ընտանեկան վիճակով նստած ենք։ Ինչ էի ասում։ Բացանկա ես դու։ Ահա, ես տղա եմ տեսակով, բայց միևնույն ժամանակ դա ինձ չի խանգարում լինել կանացի։ Դու էլ ունես սենց ձիկ ուժեղ տեսակը քո ներսում, բայց դու էլ ես կանացի։ Այսինքն մենք մեզ գիտենք, որտեղ ոնց դրսևորեն, չէ՞։ Իսկ այդ մասան, չգիտի, այդ մասան խնդիր չունի, իհարկե կանացի լինեմ, հիմա այդ թիվը չի։ Այս կարանը դա տենք։ Հա, չնայած մեզ շատ պետքն է իրեն։ Կնան գրողը։ Պատմաներ էլ ասում ատենի։ Իրականում այն ինչ կա, հա, դու չես կարա փոխես, մանավան փոխես։ Ինքը քեզնով կարող է ինչ-որ բաներ կարողանաս ու դու ինձ մի քիչ առաջ պատմեցիր, որ դու կոնկրետ մեր ճանաչված ու սիրված բլոգերին հենց ինքդ պաշտպանել ես։ Միանշանակ։ Ու դու այդ դեպքում, երբ որ հա, այն դեպքում, երբ որ մենք իրար անգամ չենք ճանաչել, մագայի մասին է խոսքը, ու երբ որ ես իմացա այդ պատմության մասին, ինչը որ եղել էր այդ հաղորդման հետ կապված, իմ համար ներսումս պրոստը ցավեր են, որ կարա տղամարդը կնոջը ցածրացնելու հաշվին իրեն ավելի լավը ցույց տա։ Այսինքն ինքը չունենան այնտեղ, որտեղ որ ինքնա հաստատվեր, այդ ինքնա հաստատվելու պրոցեսը անի այդ կնոջը ուղակի ցածրացնելու հաշվին։ Ու ես չէի կարա լրի ուղակի, երբ որ ես այդ իդե բավականին դարձներ եմ եղել, այսինքն այդ on-line թերթեր եւ այլն, որ ես տենց եմ վերաբերել, շատ ծիծաղելի է, որ մի որոշ ժամանակ առաջ, երևի մի երկու ամիս առաջ ինձ զանգեցին, չէին սպասում ինձ, ու ասացին, որ ուզում են գան ինձ հյուր, այդքանից հետո, երբ որ ես շատ իրոք, այդ հոլովակը 400 000-ից ավել դիտում ունի, մենակ TikTok-ում, դե պատկերացրու, որ ձև չի իրանք տեսած չլինեն այդ հոլովակը, որտեվ հետ են պիկներ, որը որ ու ինձ զանգեցին, ասացին, որ ուզում եմ գամ, ես հրաժարվեցի, ասացի, ես ցանկություն չունեմ։ Անկեղծ ասած, հա, ես տեսել եմ պահվածք կոնկրետ, որը չեմ քննադատում, ինձ համար չի, ես էլ ինքս միշտ հրաժարվել եմ կոնկրետ այդ հաղորդումից։ Դա անձնական որոշում է, որը որ իհարկե երկուսը էլ ունենք իրավունք ընդունելու, եւ բայց այն որ կան մարդիկ, ովքեր որ լավ կոնտենտ են ստեղծում, այդ էլ չի կարելի աչք փակել դրա վրա, հենց նույն TikTok-ի հետ կապված օրինակ կամ Instagram-ի, մարդիկ լավ կոնտենտ են ստեղծում ու ասենք են վատի պատճառով իրենց ստվերում թողնելն էլ ճիշտ չի, այո, կան ու ունենցա ես լավ կոնտենտ ստեղծում, միշտ ինչ որ մի հատ փոքր ժամանակ ունի։ Ես շատ եմ տեսել։ Ինքը ժամանակավոր է, հա, ամենաատնարազվի բանն է։ Շատ եմ տեսել, հա։ Հա, ճիշտ է։ Տարիների ընթացքում շատ քիչ է տևում։ Հա, ճիշտ է։ Տեսակ կա մարդու եւ այլն, շատ օրոք ու ինքն օրեգ են իրար փոխում, որ չես էլ հիշում հետո անունները։ Ապրես, ապրես։
Բրիպ, ժամանակին բավականին ակտիվ դերասանական գործունեություն ունեիր, ես դոմինոն եմ հիշում, ու այդ ժամանակ, երբ որ դոմինոն կար, իմ համար այնքան հեռու էիր դու, ես այնքան չէի պատկերացնի, որ մի օր քեզ սենց հա ընկերականով կնստենք իրար հետ, դե դու միշտ եղել ես ցանկալի հարսնացուներից մեկը ըստեղության հանրապետության, որովհետև դու միշտ գեղեցիկ ես, միշտ ցանկալի ես եւ այլն եւ այլն. Ու այդ դոմինոյի ժամանակ, երբ որ ես իրոք շատ էի հավանում, հետո որ իրականում տեսա, երբեք չեմ մտածել, որ մենք ընդհանուր լեզու կգտնենք, հա, մենք իրականում կյանքում ենք, որովհետև դու համար շատ աղջիկ ես եղել, որ բրամից ձևիչկա, ձևիչկա, ես մտածել եմ, որ մենք իրար նման չենք լինի էստեղության, դու լամուր դենք ես, ապրես, իմ համար դու հենց այդ երևի այդ կերպարիտ պատճառով ա եղել ստեղս, որ դու այդ կերպարն ես եղել. Հիմա պրոյեկտներում հեռուստատեսային չկաս, թե կաս ես ուղակի հեռուստացույց չեմ նայում։ Որոշներում, գիտես, մաշես վերջերս ինձ մոտ սենց շո պրինցիպիալ բան կա, ավելի լավա ես լինեմ, շատ քննարկված, պրոյեկտը կոնկրետ մինչև սկսելը, ես լավ քննարկում եմ, հասկանում եմ ինչով է ինքը ինձ ձեռնտու, ինչքան է ինձ ինքը հոգնասնելու, որովհետև ես էլի աշխատանք ունեմ, որը որ ինձ բավականին լուրջ ու ստաբիլ գումար է բերում, ու նաև էլի ուրիշ բան, լինել ուղղակի պրոյեկտում, որպիսի այդ պահին ավելի պոպուլյար լինի, դրա կարիքը չկա, ահա դե հա, չգիտեմ ինչի հաշվին չկա, ուղղակի չկա, ես ինչ-որ շատ դրա հաշվին չկա, որ դու ինքնաբավ ու արած դրած մարդ ես, ոչ մեկ չկա, որ չի հիշի, չի ճանաչի, չգիտի, հա, ու դրա պատճառով ավելի լավա ես լավ մի հատ պրոյեկտ ունենամ, որտեղ էներգիա ծախսեմ, ինչ-որ լավ երևամ, ինչ-որ դերասանական խաղը լավ երևա, ու ես նորմալ լավ բավարար գումար վաստակեմ, քան լինեմ մի քանի շատ երկար 6 ամսվա ընթացքում նկարվող այդ պրոյեկտներում շատ տանջվեմ, այսինքն դու գիտես ոնց են գնում, չամադաններով են գնում մի օրվա ընթացքում ու անընդհատ շորեր, այդ ես էլ միկրոֆոբ եմ։ Հա, հա, օքեյ, լուրջ։ Հա, չեմ իմացել, օքեյ։ Չես նկատել, ինձ երբեք գրիմյորը չի կպնում։ Չեմ ուշադրություն դարձրել, մենակ ուշադրություն եմ դարձրել նրան, որ դու միշտ քո շորերով ես, ու դու ես դիզայները, չէ դրա։ Ու եթե ես ուրիշ շոր եմ հագնում, ես հետո ամբողջությամբ պիտի շատ հավես մտնեմ տուն, մաքրվեմ, որովհետև հա, ինչ-որ սկանքում ես ապրում, ասեմ, որ է Հանը, Հանդո ջան, մի հատ վերը գտա սակնեմ։ Բան դրան ռուչկեքը ես, ինձ եմ երբեմն բացում։ Չէ, հետաքրքրություն ունես։ Իմ մոտ միշտ սպիրտեր կա, դից մեծ սենց սպիրտեր։ Ուղղակի կորոնան եկավ, այդ դարձրեց ավելի բան, լեգալ էլի ես քո մոտի սպիրտերը։ Մինչև այդ, հա, ի դեպ խանութներում ինձ ասում էին, մինչև այդ մենակ դուք էիք ալկոգել վերցնում։ Ես չգիտեմ։ Չէ, իրականում ինքը մեծ խնդիր է։ Գիտեմ, որ ինքը կոնկրետ ստրես ա ու բան ա, բայց ամեն դեպքում անիմաստ էլ չես ապրում, չէ՞։ Զբաղվում ես։ Ես մեկ էլ տենց գիտես ինչն է, իմ մոտ տենց մաքրությունն ա մենակ։ Իսկ ես խնդիր չունեմ, ինչ-որ մեկի շոր հակնեմ, ինչ ուզում ա լինի, բացարձակ խնդիր չունեմ, բայց խնդիր ունեմ տան մաքրության, ես ու ժավելը հարազատ քրեր եմ սենց։ Ես էլ եմ սիրում ժավել։ Ժավել մեկ էլ են մաքրող ուրիշ նյութերը, որոնք որ շատ մարդիկ դիմակներով են անում ու ձեռնոցներով, իսկ ես իմ հալալ ձեռքերով դիր ու պրտի ու ամենազիլերն է, որ իմ եղունգներին նայողները մտածում են, որ ես երբեք տանը գործ չեմ անում։ Ահա, ինձ էլ նայողները մտածում են, որ ես ժավելից հեռու մարդ եմ, բայց իրականում ժավելը միշտ իմ կողքերը պետք է լինի։ Հա, հա, հա։ Փորձված է ամենալավ, ամենամաքրող։ Բան, ռուբրիկան փոխվեց, միանգամից տնային տնտեսուի ռուբրիկան մտավ, կնանիք մտան եթեր։ Դե դա չկա ամենակարևոր հատկություններից ու հատկանշային մեկնամակությունը, այդ գազովելի է։ Պարզվեց նայ, տես ինչ ուսուցողական և իմաստալից եթեր ունեցանք եսօր, պարզվեց, որ շատերի համար, ես դե գիտեի, պարզվեց, որ դու ինտելեկտուալ ես, պարզվեց, որ դու ձիերի հետ կապված սեր ունես, որ դու միկրոֆոբ ես և որ դու մաքրության հիվանդ ես։ Հա, այդ վերջի 2-ը։ Ո՞տից գլուխ քո մասին ամեն ինչ իմացանք։ Հիմա դու ասա, երբ ես ամուսնանում ես, արստե փակեք։
Amis, orecan cani am cam asta hartă lăsăm. Yes, voi. Ira canem, yes, bard bine avoriți nu U martcanț, shot arac mod chem tovnum. E shot la bine avoriți nu, martcanț pet ci shot mod tovn. E trebuie să mă lăpi eu sujelu. Ha. U yes cartumem, yes chem amusnana. Ha? Mhm. Poate ok, normal e. Hima ha? Ha, drif normal. Hima ha. Ես ինձ թվում է եսը չէի ամուսնանա, եթե ես մարդը պրոստը կյանքում ես չհայտնում, որովհետև ինքը իդեալական է իմ համար, ինքը ինձ դիմանում է։ Ինքը մենք են զանգակ բամբակ։ Ինձ տենց չի թվում, իմանալով քո բնավորությունը ինձ տենց չի թվում, բայց ես իհարկե տեսնում ինչքան մեծ ծեր կա, էլի։ Չէ, ինձ դիմանալը շատ դժվար է, դու ինձ լավ չես ճանաչում։ Ես դիտես ինչ եմ, ես բզիկով եմ։ Անդունդին մենք իրար հետ։ Ինչ եղել է Վեգասում, պետք է մնա Վեգասում նախ։ Այստեղ արդեն ինտրիգա է ստեղծվում, ինչ է եղել։ Այո, թողեց ստեղծեն, գնան ապրեն դրան։ Դա երբեք ոչ մի տեղ չի լուսաբանվելու, չէ՞ հավես էր, ես ջրից ֆոբիա ունեցող մարդ եմ, էլի ես միշտ։ Երևաց այդ օրը։ Չէ։ Պանդոն այդ օրը դրանից էր ամենաշատը վախեցել, որ տեսել էր ինչ ջրի մեջ։ Որտեղ սարսափելի վախենում եմ ջրից։ Ես չէի պատրաստվում ջրի մեջ լինել, բայց ես էլ հետո էլ ստացվեց, այո, պիտի լինելու բանը լինում է։ Լավ, արյուն մոռանանք Վեգասը։ Այո, Վեգասը մոռանանք։ Հիշենք առանց կամերաների։ Իսկ երեխաների հետ ոնց ես, Ռիփ։ Լավ։ Այսինքն չունեմ, չէ, կարողա չամստանամ, բայց երեխա ամեն դեպքում կունենամ։ Չէ։ Չէ։ Չեմ կարծում։ Հա։ Գիտես ոնց, չգիտեմ, ես մի քիչ ուրիշ բան ունեմ այդ մասին։ Օրինակ ես տեսնում եմ մարդ կա, աղջիկ կա կին, որը ինձ շատ մոտիվացնում է, շատ դուր է գալիս, հայուհի չի, բավականին հայտնի է, որը որ երեխա ունեցավ, անմիջապես դրանից հետո բաժանվեց, շատ շատ է սիրում իր երեխային, հա, միգուցե լավ է, բայց հենց որ ես նույնիսկ պատրաստ չեմ երևի երեխա ունենալու։ Հա, ես օրինակ պատրաստ չեմ։ Նախ ես այնպես որպես այդպեսին սեր չունեմ երեխաների հետ։ Հա։ Բայց քոնի հետ կունենաս դու։ Ասում են տես, բայց դե միչեր չունենամ, չեմ կարա իմանամ կլինի տես քեզ։ Գիտես ոնց որ ինչ որ լուրջ բաների ես այդ շատ լուրջ եմ ընդունում։ Ես էլ այ ապես։ Սկսած կրթությունից, դաստիարակությունից մինչև 7 տարեկան ոնց պիտի արվի եւ ինչ պիտի արվի, իսկ դա բավական լուրջ մոտեցում է իմ համար շատ։ Այդ կոնկրետ լուրջ պրոյեկտ է։ Ու պիտի լուրջ հա նվիրվես իրան։ Ես միշտ ես ասել եմ, ես եթե երեխա պլանավորեմ, ես այդ պլանավորելու եմ այն ժամանակ, երբ որ ես պատրաստ կլինեմ հրաժարվել ամեն ինչից, որովհետև ես միանշանակ չեմ կարող իմ երեխային թողնել դայակի մոտ, որտեղ իմ ուշքը միտքային կողմը կլինի, կմտածեմ ինչ-որ կարող է վատ դասերակություն ստանա կամ ինչ-որ բան այն չլինի, իհարկե մարդն պիտի ընտրված լինի։ Հենց էտա, կգտնեմ, թե չեմ գտնի, ավելի լավ է եկեք ես պահեմ, ես մեծացնեմ, ես տեսնեմ եւ այլն եւ այլն, դրա համար ժամանակ պետք է գա հասնի այն պահին, երբ որ ես պատրաստ կլինեմ ամբողջությամբ իրեն նվիրվել։ Հա, չէ, ինձ թվում է շատ տենց կատեգորիկ պետք չի, ինձ թվում է ամեն դեպքում։ Չէ, պետք է, մի մոտավոր գոնե մի քանի տարի պետք է, կարծում եմ, մոռանալ ամեն ինչի մասին ու ամբողջությամբ իրեն դրվել, իսկ այդ բարդ բան է, ես իմ չգիտեմ։ Ինչ անենք։ Այստեղ իրականում պակասում է սուրճը, ուշեկա։ Այդ իմ մեղքն է, եթե մի անգամ էլ։ Որտեղ լրիվ տենց խոսակցություն է։ Աղջկական շատ։ Հա շատ։ Ինչը չէ, ոչ իմ դեպքում է սպասելի, ոչ քո։ Իսկ մինչև ինձ ում հետ էս հեշտելիցել։ Մերի հետ, TikTok-ի Մերին, գիտես Քենային, որ ամենամեծ աուդիտորիան ունի, բարող աղջիկը։ Գիտեմ, հա։ Մերի հետ ենք եղել, Մերին էլ ա եղել բացահայտում բոլորի համար, որովհետև բոլորը Մերին ուղղակի ճանաչում են որպես մատնահարդար կամ պարուհի, որ փողոցում պրոստա անաբուրի պես պարում է, բայց այդ օրը բոլորը հասկացան, որ այդ մարդը բացի են, որ լեզվի մասնագետ է, բացի են, որ լիքը սենց բան էլ, մարդը Արցախ, պատերազմ, Բոբիկ Հայաստան հասնել, իր գործը ունենել եւ այդ բացահայտումներ են եղել լիքը։ Օնոյին գիտես, Armenia TV-ի սցենարիստը։ Մի գուցե իմանամ։ Սիրուն սիմպաթիշնի բոյը բրա։ Օնոն ա եղել, խոսել ենք
aveli șat ca aven, humor, nu m-am atip bane, dicem că hosel. Liov n-a relumat hoseleng, eli ca aven, humor. Imu, hora crocet, haracat sit comi, gahavar, herosuhin, nerșat, ave sahci, keșat, dure ca vinț, tenzanzam ce ai șapel. Șat arbere în jureles, va ce nu haki, nerkaeret, canop, gohein, kira. Da, hoate zidjeier. Baba canita albele vor fi cei mari, tot stehța gorțul ma vor ste urișnerii ieri, chiar dacă ghidem de împat. Et pes. Dar albele ne gălmerhos, im hiurere, bez. Istoma imuco es. Meche merii heta e gălșat organic. Ais imuco pes. Ușa tuina et. Ha, vese, au prost șot. Însă. Șot e. Țar, ișume, ieri și-a pătarat ce am chezan cam cancel. Ha. U duen amena scăzbiți în gâlhume să că vor trebui să uzelem că e ciupăm, es formatum, vor vedea uzețelem ham im hamar chezbața haite. Mă ca jama ne ca șupăm, văd sens șupăm ce încă una să. Imam ar duen să-l bați haite și șot. Dust? A, imam ar bați haite mai altă, vor trebui să chez uriște pe pat gheleat cel, u iese sol hascața vor. În condure ca coet tăcatul meu în alu sovrut, în condure ca coet barcer dirke, vor tu că dirki ți-a sire vuit nerin naium. Ai tins dure ca. Te sunt șat ire vuit ner can ce mel naium arten. Tes, tes nici cam barcer pitilines, vor deja ce tes ne se tire vuit can țatul meu. Să-ți mi-a leaf asas vațca, iscur tes ne se drean și vorbam pohveluia. Ce? Comod amen depcum hrașalia, iete duce scentura în vati vrea. Isc vate ira hertin andeh e fuma et vati meci. Uez depcum amen ameți vati și ira hamar hențet tohnel vor inca e fira vati meci. Arhamar. Ați văzut ce simțe te relea situația vor vori este prostă anța. Urtânț. Îndeh e pfeț, hle e pfuma, vă-nți fășa ta, ca vă-n... Este înț conflictnării handepă în tens. Văște conflictnării, al martcanț ovcher im handep, vat e-n cam vat bane n-anum. Eu vă-ni, ies ierpec tă ce-am cânnarki, ce-am năsti hosem, ancam ce-am porți parza banem, te-i ce am bărin cărătare. Îmi asta. Are les, ok. Glini, gânează. Opriz. Șat hești, ha, martcanții ți-i ajavim, șat hești, ansaman hești. Ha, ies el în ciorez, verces, gânalu, aveli, aveli. Չեմ սովորում ոչ մի բանի, շատ հանգիստ եմ թողնում։ Շատ կարևոր է, որ ներսումդ ունենաս այդ զգացումը, որ ժամանակավոր է, մացնել երևույթ։ Գիտես ոնց ինձ թվում է, դա նրանից է, որ ավելի շատ ես քեզ սիրում ժամանակի ընթացքում, դա շատ կարևոր է։ Էգոիզմի մասին չի խոսքս, շատ բան ինքը բարակ գիծ կա էլի։ Հա։ Էգոիզմի ու իրական սիրո, որ դու ինքդ քեզ սիրում ես։ Ռեալ գնահատելու ինքդ քեզ։ Հա։ Որովհետև Ha, ha, real gnatele care vor. E for du gnat, e for du inch can gas, e for cohande arvață, du te nu este inch can chesama pata schancer, du din anarșa nicei, du în marte cei rumă handep care le tens, du ce se te fie tarță când merges. Du inch când merges, alte n-am nici țațirea. Oaki bați tog martun. A, ies, ieri ca jamana ca hește bați tog, nu martrans. Ima papa hita că zgumea să iasem chez mezi interviu verțiu. Normal. Nu uriți imă ță, nu uriți în oamenea țări. Da, bani arăți imă chiar că ne-ați iară. Șat le-a hortună, șat le-a mântațeles, maș. Ide verci ghircă te-ai uzum harțenei cu cartă ță-ți. Verci în ghircă chisat am tohăl, vărtăv inți durci e gălzut, chiariți cu ghini, cer, șat văd ghircăr. Ես պաթոս չեմ սիրում, ես այդ հորինած սխալ աշխարը չեմ սիրում, ինքն էնքան պաթետիկ էր գրված, հիմա շատ բեսելերը շատ ավաճարում։ Վայ, իդեպ, ասեցիր մտքիս եկավ կներես, կգաս գնանք իրար հետ Վաչեի ներկայացմանը, վաղուց ուզում գնամ։ Ասենք ոչինչ, որ Վաչեն այստեղ նստած ինձ հրավիրեց ու վստահ եմ մոռացել է, որ ինձ հրավիրել է։ Ինքը խառն է։ Իհարկե կգամ։ Արի գնա, ինձ հետաքրքիր է։ Ամսի 35 գործում ուներ մեկ էլ։ Ես Արտուրի աշխատանքները շատ եմ սիրում։ Արտուրը ռեժիսորը։ Այս անգամ ինչա արել, որտեվ ես հիշում, եթե Խաթաբալադան նայողներ կան, ու էլի շեդևրներ ունեցել է, էլի։
Համարյա բոլորը շատ հաջող են եղել։ Հետաքրքիր է, էս ինչա։ Դու ինձ ձեր կին կոդը չհրավիրեցիր տենց էլ։ Հրավիրեցիր ու փախար։ Ես փախել եմ։ Չէ, հրավիրել ես, մոռացել ես Վաչեի պես, որ հրավիրել ես ինձ։ Մաս, գիտես ոնց նայ, մենք հրավիրում ենք։ Ասում ենք, երբ ուզում ես արի, դու պիտի հրավիրես։